երկը ստեղծվեց։ Սակայն երբ որ այսօրվա քրիստոնյա գիտնականները հանգում են հետևյալ մտքին, եթե նույնիսկ այդ մարմինը կար եւ ասենք կար, որտեղից եկավ այդ մարմինը, չէ՞ որ համաձայն Էյնշտեյնի ոչինչից է սկսվել, զրոյական կետից է սկսվել ամեն ինչ։ Եթե այդ քարը վերցնենք սեղանի վրա, մի գիրք ենք դրել այստեղ, այդ քարը կա, գիրքը պայթյունի հետևանքով փոքրիկ գրքույկներ առաջացան, ասենք թե։ Բայց ով վերեց այդ գիրքը դրեց այդ սեղանին։ Մեկը պիտի դնի, չէ՞։ Բայց կոնկրետ հիմա մենք ենք դրել այստեղ։ Այսինքն մեզ այնց առաջ ֆիզիկապսի բան եղել, ուրեմն մեկը դրել է, չէ՞։ Եվ ինչպես որ ասեցիք, եթե ոչինչ չկար, որ գիտությունը փաստում է, ուրեմն ոչինչից էլ ոչինչ չի առաջանում։ Դուք շատ լավ ասեցիք։ Այսինքն մեկը կար, որ դրեց այդ սեղանի վրա եւ դրանից է որ առաջացավ։ Արդեն աստվածաշունչի սկիզբը, մուտքը շատ գեղեցիկ ձևով աշխարհի ստեղծման մասին հստակ պատկերացում է տալիս։ Սա բան չի, ֆանտազիա չի։ Եվ դրա համար շեշտեցիք աստվածաշունչը առաջինս ասում է, չկար այս քաոս էր եւ հոգին էր շրջում եւ ստեղծվեց։ Այսինքն նորից ոչինչ չկար համաձայն գիտության, տեսեք ինչպես են բռնում այսօրվա, եւ ստեղծվեց, եւ այս Big Bang-ը կամ մեծ պայթյունը, որպես այդպեսին, նորից ինքը իրենով չի բացահայտում ստեղծումը, որովհետեւ այդ քարը կամ այդ հսկա զանգվածը պիտի մեկը դներ այդտեղ, ստեղծեր եւ դներ, այլապես դա չեն լինում։ Ուրեմն սա այդ փաստման, եւ գալիս ենք աստվածաշնչին, որ ստեղծիչ կար եւ այդ ստեղծիչը ստեղծեց։ Հայկ, շարունակենք։ Ես ուզում եմ Գարեգին Հովսեփյանց կաթողիկոսի խոսքը կարդալ գիտության մասին, թե գիտությունը ինչքանով կարող է լուսավորի յուրաքանչյուր մարդ եւ ինչ է արդյունքը։ Ուրեմն գիտությունը որչափ եւ լուսավորի մեր միտքը, ընդարձակի մեր ծանոթությունները, անկարող է բավարարել եւ հակուր տալ մեր ներքին ծարավին։ Առ Աստված հավատքն է միայն, որ լրացնում է այդ պակասը, ինչ որ գիտությունը չի կարող տալ, որով մեր կյանքն իմաստ եւ բովանդակությունը ստանում մեխանիկական օրենքների մեջ Աստծո հոգին է երևում։ Իսկ անցավոր ժամանակի մեջ հավիտենականության ճանապարհը, որով դեպի բարոյական կատարելությունն ենք ընթանում։ Այսինքն հստակ ասված է, որ գիտությունը ինչքան զարգանա, ինչքան առաջ գնա, ինչքան ուզենա ապացույցի, ինչքան ուզենա Աստծո այդ վերջի կետին հասնի, մեկ է, նա չի կարող բավարարել յուրաքանչյուր մարդու ներքին այդ ծարավը։ Վստահ եմ, Գարգին Հովսեփյանց իսկապես մեր մեծագույն դեմքերից էր, բայց ուրիշ կողմել, եթե նայենք, շատերը կարծում են, թե գիտությունը եւ ասենք հավատքը իրար հակաստում են, բայց այստեղ մենք փորձում ենք համերաշխել եւ տեսնել, թե ինչպես մարդը գիտությամբ հասնում է Աստծո կողմից։ Օրինակ դրանից մեկը առաջ էներգիայի գաղափարն է։ Մենք ասում ենք, որ Աստված ուժ է։ Ուժ, այսինքն էներգիա։ Եվ մենք տեսնում ենք այսօր, որ ամբողջ աշխարհը այդ ուժային մի բան է, նույնիսկ մարդ անհատ իր մեջ ուժ ունի, էներգիա ունի, եւ նույնիսկ կենթայիներ կան, օրինակ ասում են, շնաձկները էներգիայով են կարողանում գտնել, տեսնում են հոսանքը մարդու կամ նույնիսկ ձկան, եւ ըստ այդմ գտնում են, որտեղից է էներգիան։ Այսինքն եթե շարժում կա էներգիայի հիման վրա, ուրեմն այդ շարժիչը կա։ Եթե ասում ենք նետի աղեղը հիմա մենք թողնում ենք եւ ընթացքի մեջ է տեսնում ենք, որ շարժում կա, ուրեմն մեկը կա, որ այդ նետաձիգը պիտի լինի, որ այդ նետը արցակեց, այլապես ինքը չեր թռնի։ Նետը որպես այդպեսին չի գնում տեղ, եթե մեկը աղեղով իրեն չհրի, կամ եթե գնդակը երբ որ փամփուշտը կրակում են, նույն վիճակն է։ Պեկը պիտի լինի, որ կրակի։ Պատկերացրեք, թե երկի այդ հսկա տարածքը աշխարհի մասշտաբով ինչպես է կառավարվում, մի ասենք հզոր ուժի կողմից, չէ՞։ Մարդու միտքը ինքա սահմանափակ է, որ մենք կարծում ենք մարդու միտքը դեպի ինչքան բարձանում է, սլանում, ինչ որ միտեղ էլի գալիս է փակուղով առաջ է գալու, չէ՞։ Եվ չես կարողանում պատկերացնես, որ այս հսկա տիեզերքը ինչպես կարող է մի ուժ կարգավորվի, այսպես ասեմ, լուսատուներ իրենց տեղը, լուսինը, արևը, ամեն բան, կարծես կարգավ աստղները, երբեմն ես ինքս էլ օնլայն դստում մտածում եմ, ինչպես կարող ասենք մի հսկա ուժ կարողանա կարգավորել, դասավորել, ձևավորել։ Տեսեք, քանի որ այդ կարգավորման մասին խոսեցիք դերեր, հետաքրքիրը, ես շատ իրոք հետաքրքրված եի գիտությամբ, գիտության նորամուծություններով, հանկարծ անդրադարձանք, որ երկրագնդի եւ արևի տարբերությունը, որ կա այս ժամանակը կամ տարածությունը, 100-ը 100-ի վրա, այսպես ասած, perfect է, այսինքն կատարյալ է։ Այսինքն գիտական ալիքներն են, եթե մի չնչին մոտիկ լինեինք, պիտի վառվեինք։ Եթե 99-ն էլ չի, 100-ը 100-ի վրա է։ Եթե մի չնչին հեռու լինեինք, պիտի սառեինք։ Այսինքն կատարելություն ձեր ասած ստեղծված են, կամ ջրի պարագան, ջրի մի որևիցե մի կաթիլ աշխարհի ստեղծմանի սկզբից մինչև այսօր չի կորել։ Այդ ցիկլը, որ կա շրջադարձը, ի վերջո միշտ կատարում է, եւ այն ինչ որ կար մնացել է ջրի տեսակ։ Այդ հետաքրքիր այն է, որ տես, մենք շատ ճիշտ բան 100-ը 100-ը ինչ որ մի ուժ կարողանում է կարգավորել, բայց այս մեր գիտությունը, չար մարդիկ,
փորձում են խախտեն այդ կարգու կանոնը։ Եվ այդ կարգու կանոնի խախտման պատճառով, չէ՞ որ այսպես պայթեցնում են, չգիտեմ, լուսինեն ուղարկում հրթիռներ եւ այլն, եւ այդ պայթեցումների պատճառով հստակ դիեզերքի էս կարգու կանոնը խախտվում է երբեմն, որտեղ որ ջրեղ չկա, այնտեղ ջրեղ է լինում, որտեղ որ փոթորի չկա, այնտեղ փոթորի կան։ Երկրաշարժեր են լինում, հազարավոր բաներ, եթե թողնեն դիեզերքի ճիշտ ուժի կողմից կարգավորված մնա այդպես ինչպես որ կա, աշխարհի ոչ մի մասում սխալ բաներ չեն լինի։ Դեր, գիտեք ինչն է հետաքրքիր, որ Աստված կատարյալ է, դրա համար մենք ասացինք, իսկ մարդը սխալական է, մարդ իր սխալի վրա փորձում է շտկել։ Այո, գիտությունը չկարծենք, որ մենք գիտությունը հերքում ենք, ասում ենք չարեն, չէ, սակայն գիտությունը այսօր շատ հաճախ ծառայում է սխալ բաների, եւ սա է որ մենք ասում ենք, եթե օրինակի համար փաստում ենք, որ մենք կարող ենք արդեն նավթ չվառել, այսքան չկեղտոտել երկիրը մեր, որ այս ձեր ասած կատակլիզմերը չլինեն ջրեղեղներ, այլ կարող ենք օրինակի համար էլեկտրակայանություն կամ որևիցե մի ուրիշ, այսօր նույնիսկ ջրով են։ Բարի նպատակների համար օգտագործում։ Եթե կարող ես այդ գիտությունը ոչ թե նյութականին գնալ դրամին, որ գիտությունը այսօր չեն թողնում, որ օրինակի համար մեքենաները շատ ավելի մաքուր էներգիայով աշխատեն, որովհետև գումար է։ Սա սա ենք ասում, որ եթե ձեր գիտությունը փորձում եք չարին, այսինքն վատի նյութի հետևից, դրա համար պիտի կործանվեք։ Փոխանակ այսպես ատոմական հյուլերը ստեղծելու, որ մեկը մյուսին վախեցնեն, պետությունները իրարից վախենան, սա դրանք ստեղծում են մեկը մյուսին վախեցնելու, իշխելու համար, ոչ թե Աստծո զորությունը ցույց տալու։ Աստված ասում է՝ «Եղեք կատարյալ, ինչպես ձեր հայրը կատարյալ է», չէ՞։ Քրիստոս ասաց՝ «Եղեք կատարյալ», այսինքն մոտեցեք կատարելության, դեպի ձեր հորը գնացեք, ձեր գիտությամբ, ձեր արդար մաքուր գործերով, ոչ թե ասում եք «Քանդեք իրար միսք երեք» կամ «Իրար հողը հողամասերը գրավեք»։ Տեսնենք հիմա կարգու կանոնը, որ ասեցիք Տերեր, շատերը ասում են այդ տեսակետներով, հիմա փորձենք տրամաբանել, քարից ստեղծվեցին փոքրիկ քարեր կամ նյութից նյութեր, եւ այդ նյութերը իրենց հետևանքով ձևավորվեցին բարդ, չափից ավել բարդ եւ կատարյալ միևնույն ժամանակ, ասենք շարժումներ, եւ ընդհանրապես կարգու կանոն ստեղծվեց, ինչպես որ կա դիեզերքում, դիեզերքը քաոս չի, կարգու կանոն է։ Ուրեմն այո, բայց ասվածինչ ես սկսում, ասում եք քաոս է։ Այս մենք հիմա ստեղծագործությունն ենք սկսում, կարգու կանոն է։ Ուրեմն ի՞նչ է նշանակում, փորձենք հասկանալ, եթե հիմա մենք մի նյութ բերենք, փայտ դնենք, հսկայական զանգված փայտ կամ քարեր, ինչպես որ ասում են, եւ սպասենք մի որոշ ժամանակ, արդյոք ձեր կարծիքով տրամաբանորեն այդ քարերը պիտի ձևավորեն մի հսկայական շենք, թե պետք է մեկը լինի կառուցող, որ այդ քարերից շենքը կառուցի։ Դե պատմանը հիմա վերցնենք այսօր, շինարարները դնենք, ցեմենտ դնենք, ավազ դնենք, քար դնենք, փայտ դնենք, եւ ասենք ինքն իրան կառուցի, կախարդական փայտիկ չկա, որ մեկը կառուցի, կառուցող պետք է լինի ժամանակի ընթացքում, ասենք 100 տարի անցավ այդ փայտը կփտի, այնտեղ է ցեմենտը կ ինչպես ասեցիք, ավելի շատ փտում են կամ վատանում են, քան թե ինչ որ բան են ստեղծում, ստեղծի չպետք լինի։ Դու իբրե մեկը պետք է լինի, որ մեկը ստեղծի, ստեղծողը արդյունքից է երևում, այսինքն շենքը որ կառուցած, ուրեմն կառուցողին են գնահատում, չէ՞, ոչ թե շենքին են գնահատում, կառուցողին են գնահատում, կառուցող պետք է լինի։ Այս վերջերս, քանի որ սրանց մասին ենք խոսում, հետևյալներ, ուրեմն իսլամ գիտնականի միջայլոց փաստեց, որ դիեզերքում ամեն ինչ կարգու կանոն կա, այսինքն նույնիսկ ամենածայրի առարկաները, որ մենք գիտենք ծայր, իրականում չգիտենք թե դիեզերքը ինչ մեծություն ունի, եւ ամենամոտ առարկաները, առարկա որպես այդպեսին շահ կապված են, իր հետ կապ ունեն, կապ չունի տարածություն, ինչքան միլիարդավոր կիլոմետր եւ այլն, կապ չունի, իրար հետ կապված են, եւ այս գիտություն, այս փաստը, այս չգիտեմ հայտնաբերում ինքը ուղարկեց ինտերնետով, եւ հետաքրիր է, որ կաթոլիկ եկեղեցին այսպես ինստիտուտ ունի, որը որ հետևում է ամերին աստոգովության մասին, եւ նույնիսկ կաթոլիկները, իսլամ գիտնականի շնորհակալական հռոմի պապիանի շնորհակալական խոսք են գրել, որ շնորհակալություն, որ մեկ անգամ եւս փաստեցիք, որ այս կարգու կանոնը ի վերջո ինչ որ մի խելքի ինտելեկտի արդյունք է, ոչ թե անիմաստ էսպիսի մի բան։ Նաեւ ուրիշ մի բան, երբ որ փորձեցին մարենել ստուգել, հետաքրքիր է DNA-ի կոչվածը, որ հիմա փորձում են հակառականել, որ DNA-ի կապիկներից մի քիչ ենք տարբեր եւ այլն, փաստեց, որ իր մեջ ունի մի փոքրիկ DNA-ը անտեսանելի մեր աչքերին, այնքան ինֆորմացիա է պարունակում, ինչքան որ մի ամբողջ հանրագիտարանը։ Բարձ, հիմա հասկանանք, ես մարդ եմ, եթե այսօր ես հանրագիտարանը վերցնեմ, կհասկանամ, որ ես հանրագիտարանը գրող ա եղել, ինֆորմացիա ա մեջ, հսկայական ինֆորմացիա, մեկ ինֆորմացիա ա դրել մեջ, կոմպյուտեր ինֆորմացիա, մեկը դրել ա, որ ես կարդում եմ, ես նոր եմ սկսում հայտնաբերել, բայց հնարավոր չէ, որ այդ ինֆորմացիան դնող չլիներ, որտեղից այդ ինֆորմացիան։ Հայ, բայց օրինակի համար ասենք հիմա ի՞նչն է խանգարում մարդկանց,
որպեսզի իրենք հավատան, որ մի ուժ կա, որը ստեղծել է աշխարհը։ Ինչ է խանգարում։ Աճոք շահ կա, քաղաքական շահ կա այստեղ, թե որևէ ասենք մարդու մտածողության այդ արդյունքն է, որ մարդը չի ձգտում դեպի ասենք լավագույնին, ասենք, որ իրենց ավելի կատարյալը կա։ Գիտես, մարդու մտքին երբեմն հասանելի չէ, որ իրենց ավելի լավը կա։ Երբեմն դեմ դիմաց նստում ենք, երկուսով խելացի ենք, մտածում ենք, որ դու ինձ այնց խելացի ես, ես քեզանից խելացի եմ։ Այսինքն, բայց երկուսից ավելի խելացին, ավելի բարձրը նա է, որը մեծ ուժ է, որ մեզ է ղեկավարում, չէ՞։ Մենք երբեմն այսպես չենք կարողանում իրար հասկանանք, ընդունենք, եւ աշուշտ եթե երկուսով իրար չենք ընդունում, բնական է, որ ամենաբարձրին, ամենաուժեղին չեն կարող ընդունել։ Քանի որ ես ու դու մարդկային տեսակետից իրար չենք ընդունում, որ մնաց, որ ընդունենք, որ այս ամբողջ եզերքը, աշխարը կամ մեկը, որը ղեկավարում է կամ ստեղծել է, փոքրից է գալիս։ Այն մարդիկ, որոնք ասենք չեն ուզում ընդունեն Աստծո գոյությունը, որ Աստված կա, այն մարդիկ իրենց դիմացինի լինելն էլ չեն ընդունում, որովհետև եթե փոքրին հավատարիմ չես, մեծին էլ հավատարիմ չես կարող ունենաս մեկ Քրիստոս, չէ՞։ Ուրեմն դեքո Աստծո ստեղծած էս մարդուն դու ինքդ չես հավատում, տեղ չես տալիս, ինչպես կարող ես դիեզերքի անհնության մեջ գտնվող ամենամեծին ուժին։ Հետաքրքիր է դերը, մարդի գիտեի ինձ դասավանդող, որ իրոք մեծ մտքի տերերին անհամեմատ շատ գիտելիքներով ու պաշարով, քան ես եմ, անշուշտ շատ-շատ ավելի, բայց այս մարդիկ անհավատ էին։ Գիտեք ինչի, որովհետև իմ կարծիքով իրենք իրենց ուժերի վրա վստահ լինելով արդեն ուզում էին հերքեին այն, ինչ որ վերևը հիշենք, նիշեին, որ ասեց Աստված մեռել է։ Աստված մեռած է, եւ մարդկանցից մեկն է գրեց նիշեն ամահացել, մեռել։ Այսինքն մարդ, որ այնքան, չգիտեմ, ինքնավստահություն ասեմ կամ հպարտություն ասեմ կամ ինչ ասեմ, որ իր ուժերի վրա վստահ լինելով կարծում է, որ ինքն է գագաթնակետը, բայց իրականում նիշե օրինակը վերեմ, դու ինքդ քեզ ես սպանում, որովհետեւ քո մեծին իսկ մերժելով քեզ ես մերժում։ Հայկը, Հայաստանի պարագային, որ դու աստվածաբանական ֆակուլտետում ես սովորել, այո, շատ լավ մտքեր կային եւ զարգացած մեծից ավելի զորավոր անշուշտ, հիմա էլ կան, բայց Հայաստանի պարագային կոմունիստական շրջանում նրանք անաստվածյան էին, անհավատ չէին, իրենց սիստեմը այնպես էր, որ իրենք աստված չճանաչեն։ Դպրոցներում չես հիշում, ասում են աստված չկա, խաչ մի դրեք ձեր վիզը, չգիտեմ ինչ, սրանով անաստվածյան կրոնն է, այսինքն սիստեմը այդպես արեց, բայց բոլորը հավատք ունեին։ Ամեն մարդ հավատք ուներ, ոչ մեկը անհավատ չէր։ Հավատքը իր դրսևորումներ ուներ, որ չէին կարողանում իրենք դրսևորել։ Բայց անաստվածյան իրենք ստիպած էին, ասում ենք, աստված չեն ճանաչում։ Շատերը կան, որ չեն ճանաչում։ Դեր այսօր գիտական առումով փաստել են, որ մոտ 1 միլիարդ աթեիստ կա։ Եվ այստեղ հիշում են Քրիստոսի խոսքերը. աչքեր ունեք, բայց չեք տեսնում։ Պողոս Առաքյալը ասեց։ Այո։ Այո, ունեն, բայց չեն տեսնում։ Եվ դրա համար հիշեմ Գալիլեո Գալիլեի խոսքը, որ ասեց. Աստծո այս չէ որ մեծագույն գիտնականներից մեկն էր համայն մարդկության, ասեց այս ֆիզիկայի այս օրենքների մեջ ես Աստծուն եմ տեսնում այնքան հստակ, ինչպես որ Աստվածաշնչի մեջ կտեսնեմ։ Այսինքն երբ որ աչքերդ բացում ես, ակնհայտ է, Պողոս Առաքյալ ասեց, Աստվածությունը փաստեց իր ստեղծածների մեջ իրեն փաստեց։ Արդյունքը դիեզերքն է, աշխարհն է։ Եվ ասում այնքան ուժեղ է այդ փաստը, ինչպես որ ես հիմա Աստվածաշնչում եմ Աստծուն տեսնում։ Չի կարելի սա հերքել։ Եվ հիմա, քանի որ ժամանակի սղություն ունենք, ուզեք ավելի շատ նաև բարոյականության մասին խոսեք։ Այսինքն շատ կարևոր կետ է իմիջայելուց։ Ես այսպես կասեմ, Մայք, երկու հոգի կողքի դնենք, մեկ ասենք Աստված ճանաչումը, մեկը չի ճանաչում։ Եվ փորձենք նրանց կենթանի կյանքին նայել։ Աստված ճանաչողի եւ Աստված ճանաչողի։ Տեսնեք սրանից որը ավելի բարության կողմն է, որ ավելի չար գործերի կողմն է։ Ես օրինակ իմ փորձառության շրջանից, որ ասեմ 33 տարի դեր հայրը մի 20 տարի մեր կոմունիստական շրջանում եմ եղել, փաստորեն միտքը զարգացավ, գիտությունը զորացավ Հայաստանի պարագային կամ Սովետ Միության խորհրդային միության պարագային, ասավ բարձրագույն կարելի ասել իր չափերի համար այդ շրջանի, եւ հարգանս բոլոր այդ շրջանին, բայց մարդու հոգին դատարկեցին, բարոյականը մեռավ ինչ որ չափով, գուցե ավելի մեծ տոկոսով, քան ես հիմա ուզում եմ ասեմ։ Այսինքն բարոյական այն իմաստը, որ երբ որ Աստված